գոնե նախնական վերլուծություններ հիմա արվում են, չնայած մի քիչ վաղ է, թե ասենք Թուրքիայի հետ պատահած տարածաշրջանային առումով ինչ ազդեցություն, ուժերի հարաբերակցության ինչ փոփոխություններ կարող է առաջացնել եւ ավելի հեռահար առումով ինչ որ բան կարող է փոխվել տարածաշրջանում, նաեւ որի հետևանքով Հայաստանի համար գուցե եւ Արցախի համար ինչ որ փոփոխություններ դրական լինեն։ Ես կուզենայի այդ տեսակետից նայենք եւ ավելի հստակեցրեք նախորդ հարցի պատասխանը, թե ի վերջո ինչ ելք է լինելու Լաչինի միջանցքի բացման առումով, ինչ եք տեսնում այս պահին։ Ես պարզապես կխնդրեի այս պահին այլ դիտանկյունից չնայել Թուրքիայում եւ Թուրքիայում տեղի ունեցած ուրեմն Ավերիչ երկրաշարժին, Հայաստանի Հանրապետությունը, ինչպես գործընկերս նշեց, մարդասիրական քայլ է արել։ Մենք որևէ ռազմաքաղաքական, հա, վերլուծություններ չենք անում Ավերիչ երկրաշարժի, հա, հիմքով։ Սա է ձեր հարցի պատասխանը, այսինքն ես չեմ ուզում, որ մենք սկսենք հիմա այս մարդկային մեծ աղետի հողի վրա ռազմաքաղաքական վերլուծություններ անել, սա կարծում եմ կրկին մեր կողմից մարդասիրական չի կարող դիտվել։ Շնորհակալություն։